Ուժեղ անվտանգության հիմքը ուժեղ տնտեսությունն է։ Որպեսզի մենք ունենանք ուժեղ անվտանգություն եւ երաշխավորված խաղաղություն մեր երկրում, մենք պետք է կառուցենք ուժեղ տնտեսություն։ Սամվել Կարապետյանը ստեղծելու է 300 000 աշխատատեղ Հայաստանում։ 0%-ով հարկել փոքր բիզնեսը, որպեսզի փոքր բիզնեսը զարգանա։ Մատչելի բժշկություն ենք ունենալու մեր երկրում։ Բոլոր գյուղական համայնքներում լինելու են մթերման կայաններ, բազմաթիվ մթերման կայաններ, որպեսզի մեր գյուղացու բերքը այլևս չվաճառված չմնա։ Եվ բնակարանային խնդիրը վերջնական լուծում է ստանալու 20 000 մատչելի բնակարանների միջոցով։ Ինչպես տեսնում եք, կշեռքը հավասարակշռվեց։ Սա ցույց է տալիս, որ միայն ուժեղ տնտեսությունով մենք կհասնենք ուժեղ անվտանգության, երաշխավորված խաղաղության, Սամվել Կարապետյանի առաջնորդությամբ եւ մեր բոլոր հայրենակիցների մասնակցությամբ։ Ուժեղ։